Ինչպես հայտնի է, բնապահպանության նախարարությունը իր պաշտոնական կայքերում տեղադրեց լրացություն, որ անցկացվում է հանրային լուսումներ Խաչապուր 2 հեքի փոքր հեքի կառուցման նախագծի նոր նախագծի վրա աշխատած տարբերակի մասնագիտական լուսումներ և Շահագրգիռ հանրությունը և քաղաքացիական նախաձեռնությունները և այլ բնապահպաններ, այդ թվում նաև զանգվաճարերական միջոցները դա ընդունեցին որպես պատշաճ ծանոթություն և հայցեցին, որ պետք է մասնակցեն։ Մենք անմիջապես էլեկտրոնային ստորագրությամբ և փոստի միջոցով բնապահպանության նախարարության հասարակայնության բաժնին տեղեկացրեցին մեր մասնակիցների անունազգանունները քաղաքացիական նախաձեռնությունից Լևոն Գալստյան և Վերի Խաչատրյանս և Գետահովիտ համայնքի բնակիչների հետ խոսեցինք, որոնք ասեցին 3-ից 4 հոգի կլինեն, բայց մենք ճշտեցինք, որ 3 հոգին հաստատ են ներկայանալու և 3-ի տվյալներ ուղարկեցին։ Սակայն 3 մենք անակնկալի եկան և բնապահպանության նախարարության առաջի հարկում խոչընդոտ հանդիսացավ հասարակայնության բաժնի պետը, բացատրեց, որ չեն կարող բարձրանալ գյուղացիները, արդեն գյուղապետի հետ միասին, այսինքն Գետահովիտ համայնքի ղեկավարի հետ միասին 3 գյուղացիներ են բարձրացել բնակիչներ։ Մենք տեղեկացրեցինք, որ գիտեք ինչ, նույն գյուղացիները, այսինքն նույն համայնքի 3 բնակիչներ ևս իրենց անունազգանունները պաշտոն ձևով տեղեկացրել են, որ ներկայանալու են, ինչ խտրական մոտեցում է։ Իրենք բացատրեցին, որ սենյակը փոքր է, հնարավոր չի տեղավորվել, նույնիսկ մենք մտածել ենք բոլորի մասին, այդ թվում նաև զանգվածային լրատվամիջոցների, որ նրանց կտեղավորենք Ավետիք Կիսահակյանի գրադարանում դահլիճում, որտեղ ուղիղ եթեր կհետևեն։ Ուղիղ եթերի համար հետագայում, երբ որ ես ու Լևոն Գալստյանը բարձրացանք, ես պահանջ դրեցի, այսինքն պահանջեցի, որ այն գյուղացիները, որոնք պետք է Ավետիք Իսահակյանի գրադարանից հետևեն, ուրեմն այն նույն գյուղացիները 3 հոգի պետք է դուրս գան լուսումների սենյակից և նույն կարգավիճակում իրենք են հետևեն գրադարանից։ Հետագայում պարզվեց, որ գյուղապետի համայնքի ղեկավարի հետ ավադանում 3 անդամներ են ներկայացել, ոչ թե համայնքի բնակիչները, այսինքն նույնիսկ հասարակայնության բաժինը պատշաճ ինֆորմացիա չուներ։ Ինչևէ, երբ որ ես ու Լևոն Գալստյանը բարձրացանք, արդեն լուսումները ինքը սկսվել էր, երկրորդը մեզ անընդհատ սպասեցնում էին, անընդհատ ասում էին, որ սպասեք, մենք ձեզ կզանգահարենք, կասենք թույլ են տալիս, թե ոչ, բայց այն ու ամենայնիվ մենք մտահոգ լինելով Խաչապուր ՓԵԿ-ի այդ նախագծի քննարկման, այսինքն արդյունքներով, որ ինչ կարող է լինել առանց հանրության մասնակցության, մենք նպատակահարմար գտանք, որ գոնե ես ու Լևոն Գալստյանը բարձրանանք մեր ասելիքը ասենք։ Ըստ բնապահպանության նախարարության պաշտոնական կայքի և իրենց քննարկումներից պարզ դարձավ, որ մասնագիտական լուսումներ են տեղ ունենում։ Հրավիրված էին տարբեր մասնագետներ, բնապահպանության նախարարության լիազոր վարչությունների ներկայացուցիչներ, ընկերության ներկայացուցիչներ, համայնքի ղեկավարներ և իր 3 ներկայացուցիչների հետ և զարմանալի է, որ այնտեղ ուղիղ եթերը ոչ թե բնապահպանության նախարարությունը ներկազմակերպել, այսինքն այդ հանրային մասնագիտական լսման թափանցիկությունն ու հրապարակայնությունը ապա ինքը չէր ապահովել, այսինքն դա կատարվել էր ինչ-որ լրատվամիջոցի միջոցով, Էկոնյուզի միջոցով, որը Էկոնյուզն էր ուղիղ եթեր ապահովել, որպեսզի դա տեսնեին, իհարկե հետագայում խնդիրներ առաջացան ձայնային, որովհետև դահլիճում գտնվող շատ անձիկ և լրատվամիջոցները փաստեցին, որ ձայնային խոտան է եղել։ Երկրորդը, բնապահպանության նախարարությունը իր այս քայլով, որ հանրության կարևոր ներկայացուցիչների, զանգվածային լրատվամիջոցների և ազգային համայնքի բնակիչների միտքը արգել է լուսումների սենյակ, ես կարծում եմ բնապահպանության նախարարությունը թույլ է տվել օրենքի կոպիտ խախտում և խախտել է Օրուսի համապատասխանության, Օրուսի կոնվենցիայի հանրության մասնակցության ապահովման այդ դրույթները,
որ ինքը որպես պետական դիազոր մարմին նրա պոզիտիվ պարտավորությունն էր, որ ապահովի այդ հրապարականությունը, ոչ թե քայլեր ձեռնարկի հանրության մասնակցության համ ֆիզիկական կամ իրավաբանական անձանց ներկայացուցիչների թիվը կրճատի, այլ ինքը պետք է տեղափոխվեր նույն Ավետիք Իսահակյանի գրադարանի դահլիճ, որպեսզի ապահովեր բոլորի մասնակցությունը, ոչ թե կրճատեր, որ ապա ասելով, որ դահլիճը շատ փոքր է, սենյակը փոքր է, դրա համար մենք չենք ցանկանում, որ շատ մարդ ներկա գտնվի։ Այսինքն բնապահպանության նախարարությունը սրանով ևս փաստեց, որ ինքը ցանկություն չունի թափանցիկ աշխատելու։ Նախ այնտեղ կային մասնագետներ, որոնք ելույթ ունեցան, ավագ սերնդի ներկայացուցիչներ, ես իրենց ելույթից հասկացա, որ իրենք ավելի շատ շնորհակալական և ոգևորիչ ելույթներ ունեցան, շնորհակալություն հայտնեցին, որ նման միջոցառումը կազմակերպել, որ իրենց հրավիրել են, որ քննարկում են, այնուհետ մասնագիտական լսում էր ու դա փոքր հեկերի համթալու ինչ-որ ծրագիր չի քննարկում կամ նախագիծ, կոնկրետ Խաչախուր հեկի նախագծին էր վերաբերվում, այլ պետք չէր այնտեղ ոգևորիչ ելույթներ ունենալ։ Իհարկե այնտեղ նաև դասախոսական ելույթներ եղան, որոնք բացարձակ չէր բխում, այսինքն այն ինչի համար, որ հավաքվել էին։ Հետո ձայնը տրվեց համայնքի ղեկավարին, որպեսզի համայնքի ղեկավարը նաև իր կարծիքը հայտնի, շատ զարմանալիորեն անակնկալի եկան, համայնքի ղեկավարը հայտարարեց, որ համայնքը այդպես չի, համայնքը դրական կարծիք է հայտնել և ինքը համաձայն է, որ ՀԵԿ-ը կառուցվի, նույնիսկ նախապես համաձայնություն է ձեռք բերել ընկերության հետ, որ ինչ-որ սոցիալական փաթեթներ կամ ֆինանսական օգնություններ կտրամադրի։ Եվ այնտեղ մեր բանավոր պահանջի հիման վրա մեզ տրամադրվեց ինչ դրական եզրակացության մասին խոսքը, երբ որ մենք ունենք դեկտեմբերի 6 հանրային լսումներ, որը 100-ից ավելի համայնքի բնակիչ, համայնքի 100-ից ավելի բնակիչ էր ներկա, և փաստեցին, որ իրենք դեմ են և բացասական կարծիք հայտնեցին։ Երբ որ պահանջեցինք, թե համայնքի ղեկավարը ինչից ելնելով է հայտարարում, որ ամբողջ համայնքը համաձայն է, պարզվում է իր այդ ասելիքը ինքը կապում է ավագանի որոշման հետ, որ ավագանի որոշում է կայացրել 7 անձից 5-ը համաձայն է, որպեսզի ՀԵԿ-ը կառուցվի, և ինքը նույնիսկ միջնորդության հանդես եկավ, բնապահպանության նախարարությունն ասում է միջնորդում ենք և լավ կլինի, եթե շրջական միջավայրին չի վնասում, ապա թող դրական եզրկացում լինի։ Այսինքն համայնքի ղեկավարը նույնիսկ ինքը տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչ և համայնքի ղեկավար նույնիսկ իր լիազորություններից տեղյակ չէր, ու ինքը իրեն իրավունք վերապահեց 5 անձի անունից հայտարարելու, որ գետահովիտ համայնքի բնակիչները համաձայն են։ Սա ուղղակի ծիծաղելի էր, և երկրորդը մենք հիմա պատրաստվում ենք նախաձեռնության անունից արդեն մասնագիտական մեր հիմնավորումները ներկայացնենք, առաջնություններ այս լսումներից հետո, և ավելի մանրակրկիտ և մամուլով այն կհրապարակենք։ Ճիշտ ասած լրացուցիչ ասեմ, որ այդ ավագանու որոշման նախագիծը մենք արդեն սոցիալական ցանցով տարածել ենք, կարող է ծանոթանալ Քրչխանի և բնապահպանական համայնական ճակատի խմբերում, կարող է դա վերցնել մանրակրկի կարող ծանոթանալ։ Շնորհակալություն, Իրևի Լևոնը։ Շատ կարճ կխոսեմ, որովհետև 4 առաջ արդեն մի անգամ էս թեմայի խոսել, ու այն ես